Հարցս ուղղում եմ պարոն Փաշինյանին։ Ուրեմն պետք է նշեմ, որ դեռ 88 թվականից քաղաքական գործունեության զուգահեռ մասնակցել եմ բոլոր պատերազմական գործողություններին որոշակի առումով ու ունեմ իմ սեփական պատկերացումներն ու զուգահեռները, նաև գնահատականները տարբեր պատերազմների նկատմամբ։ Ու պետք է ասեմ, որ վերջին 44 օրյա պատերազմը այն ինձ համար ուրիշ տպավորություններ համատած նախկինների հետ, այն ինձ համար շատ անհասկանալի կամ հենց շատ լավ էլ հասկանալի բեմադրություններ, այն շատ լավ ստեղծված, կազմակերպված անկազմակերպվածություններ, ստեղծվել են շատ բարենպաստ պայմաններ պարտվելու համար։ Ամեն ինչի հիմնավորումները ես ունեմ ականատեսի աչքերով, մարդկանց հետ զրուցելու, զինվորներ եւ այլն, սակայն ոչ ոք իրավունք չունի մեղադրելու զինվորին եւ ոչ էլ կամավորին, ոչ էլ սպային։ Նրանք ինչպես ամբողջ ազգը տրամադրված են եւ կարող են հաղթել, ոչ էլ տրամադրված են այս խայտառակ արդյունքը վերագրել իշխանությունների միայն ոչ պրոֆեսիոնալիզմին, տկարությանը, ոչ գործին չտիրապետելուն եւ ոչ էլ ոչ կոմպետենտությանը։ Այս իշխանությունների գալուց անմիջապես ինձ համար պարզ էր, որ եկել են Արցախը հանձնելու, ազգային արժեքները ոչնչացնելու, ամեն հայկականը վերացնելու համար։ Ու եթե նախկինների մեղադրում են շատ հարցերում, ապա հիմնական մեղքը իրենց շնորհիվ ձեզ իշխանության փոխանցումն է, եւ մինչ այսօր նրանք նրանց հետ նրանց գալու վտանգը շեշտելով իշխանությունը պահել են։ Կայացած երկրներում բավական է կառավարությունների ծրագրային դրույթներից որևէ մեկի մասով որևէ բացթողում անի կամ չկարողանա իրականացնել, միանգամից հրաժարական կտա։ Ուրիշ ինչ պետք է պատահեր այսքանից հետո, որ դուք փորձում եք կարճած մնալ ձեր աթոռներին։ Ուզում եմ հասկանալ, ի՞նչն է ձեզ պահում։ Կան արդյոք հասարակությունից դեռևս գաղտնի պահած ու ինչ-որ նոր բանավոր պայմանավորվածություններ, որ դեռ պետք է իրականացնել։ Շնորհակալություն, հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ինձ համար մի բան պարզ չէ, երբ որ ձեզ համար առաջինից պահից պարզ էր, թե մենք գալիս ենք իշխանության վատ նպատակներով, ինչի էր ձեր խմբակցությունը եւ կուսակցությունը պաշտպանում այդ պրոցեսը, եւ ինչ էր ձեր կուսակցությունը մաս կասմում կառավարությանը։ Դուք ասում եք ունեք հիմնավորումներ, գիտեք ինչ, այդ շատ լավ բան է, այն շատ լավ ձևակերպում է, ես ունեմ հիմնավորումներ, այդ հիմնավորումները մամուլի ասուլիս արեք, հրապարակեք, եւ երկրորդն էլ չեք ուզում ասուլիս անեք, քրեական գործեր կան հարուցված, գնացեք բացատրություններ եւ ցուցմունքներ տվեք։ Եվ ասում եմ, եթե նախաքննության մարմիններին չեք վստահում, հրապարակեք ձեր ցուցմունքները, հետո գնացեք տվեք, կամ հետո գնացեք ցուցմունք տվեք, հետո հրապարակեք։ Եվ երկրորդը, երբ որ խոսում եք, մի անգամ առիթ ունեցել էիք խոսել դավաճանության մասին, ես պարզ հարց տվի՝ հերոստատեսություններով թմկահարվող կամավորական ջոկատը, որը ձեր կուսակցությունը ստեղծեց, այդ ջոկատը ի վերջո տեղ հասավ, թե չհասավ, գնաց մասնակցելու մարտական գործողություններին, թե չգնաց, ոչ, այդ այդպես էլ մնաց հեռուստատեսային ռեպորտաժ, հեռուստատեսային գովաստ, այդ ունեք հիմնավորումները, բացեք այդ հիմնավորումները, ասում եք, չեմ կարծում մեղավորը, բոլոր հնարավոր պոտենցիալ շրջանակներին, ովքեր կարող էին լինել մեղավոր, ասցիկ որ չեք կարծում, որ իրանք մեղավոր են, այդ վերջում էլ ասցիկ, որ բաներ, սցենարեր, դավադրություններ, շատ լավ դավադրություններ, եկեք պարզենք, ովքեր են դավադրության հեղինակները եւ պատասխանատվության կանչենք։ Արձագանքս ուրիշ էր լինելու, բայց պետք է անդրադառնամ վերջին ասածներին։ Ուրեմն այն, ինչ որ հրապարակվեց, մի նկար էր, իբր թե ջոկատ էր կազմավորված, ես էլ դիմացը կանգնած հիշում եմ, ու ձեր մեկնաբանությունը, պարոն վարչապետ, ուրեմն դա ջոկատ չի եղել, դա խորթակության նման հոտնկայս ժողով էր,
հաջորդ օրը 150 հոգի, դա ջոկատ չէր, դա խորհրդակցություն էր, բայց հաջորդ օրը 150 հոգանոց դուրս էր գնացել, այնուհետև անձամբ ես եմ կազմավորել 1.5 վաշտ, դա ֆիքսված է պաշտպանության նախարարությունում, եւ քանաքերի զորամասում զինվել են, եւ Նուբարաշենում մարդիկ ճանապարից հետ են վերադարձել ամսի 9-ի երեկոյան, այդ բանավոր հայտարարությունը արդեն տարածվելուց հետո պաշտպանության նախարարությունը ետ է բերել այդ ջոկատին, իսկ այն ինչ շեշտված էր լրատվամիջոցներով էլ գնաց, ինտերնետով էլ գնաց, դա ջոկատ չի եղել, որ շեշտված էր, մարդկանց էլ դրեցինք դիմացության մեջ, իբր սա ջոկատ է, որը չի գնացել, այդպիսի բան չի եղել, ես կարող եմ դա համոզված ապացուցել։ Շնորհակալություն, ընտրեմ, պարոն վարչապետ։ Ավելացնելու ոչինչ չունեմ, շնորհակալություն։